Հարբեցողությունը զբաղվում կռիվներ էր անում, տունը վաճառեցի, որովհետև պարտքեր շատ ունեի, օպերացիա ունեի անելու, որոշեցի, որ գնամ աշխատելու Ստամբուլ։ Ինքը որ գնացել է Թուրքիա, ես ամեն օր աղոթք էի անում, որ սաղ սալամատ ինքը տուն գա։ Ստամբուլից եկա, արդեն իմացա, որ վարձով ատվել է տունը։ Հայրական տանը ես իմ հասանելիքն ունեմ։ Այդ տնից մեկ մի ասեք, բան չունենք, որ ինքը ցանկանում ասել է տնտեղից տուն հափշտակի։ Միլիցիա կանչեցին, ինձի հանեցին այդտեղի։ Ունեցածից հետևից դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։